Բանախարար, նշում եք, որ ապանձնավորված տվյալների պահելը կամ մնացած ամեն ինչը օրենքով սահմանվում է, որ միայն համաճարակային կամ արտակարգ դրության ռեժիմի մասին է խոսքը գնում, բայց երկրորդ հոդվածի 7-րդ կետում հստակ ասվում է. Մշակված անձնավորված տվյալները ոչնչացնելու պահանջ արգելք չէ ապանձնավորված վիճակագրական տվյալները պահպանելու և օգտագործելու համար։ Այսինքն ստեղից հստակ հետևում է, որ արտակարգ իրավիճակի ավարտից հետո ապանձնավորված տվյալները, որոնք նշվում են, ցանկացած պահի կարող են անձնավորվել, այդ ինֆորմացիան այդտեղ կա, պահվում է անորոշ ժամկետով, որևէ սահմանափակում չկա, ու նաև չկա ինչ հետագայում օգտագործելու համար, ասում է, ինչի համար կարող է օգտագործվել, ինչի համար չի կարող օգտագործվել, որևէ խոսք ստեղ չկա։ Չեք կարծում, որ սա լուրջ բաց է, մեկ։ Երկրորդ, նայեք, մենք հիմա բերել ենք կոնկրետ խստաց, այսինքն անձնական տվյալների պահպանությունը խաթարող նորմեր, և որևէ կերպ սրանք խախտելու պարագայում խստացումներ չենք բերում, նույն քրեական կամ վարչական օրենսգրքում, չեք կարծում, որ դա նույնպես բաց է և դրա կարիքը կար սրան զուգահեռ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, երկրորդ հարցից սկսելով, քանի որ քրեական պատասխանատվությունը արդեն նախատեսված էր, մենք չենք գնահատել արդյոք այդ միջոցները մեղմ են, թե խիստ են, որտեվ դա վերլուծություն է պահանջում իրականում, կարծում եմ այն սանկցիաները, որոնք որ նախատեսված են, միգուցե և բավարար են, ամեն դեպքում, եթե 3-ժամյա ռեժիմով հնարավոր կլինի դրանք խստացնել ու ֆիքսել, որ համաճարակի ելի հիմքով արտակարգ դրություն հայտարարելու դեպքում միջամտություն լինում մասնավոր ընտանեկան կյանքին, դրա համար առանձին ծանասնող նախատեսենք, հնարավոր է քննարկել, բայց կարծում եմ այս սանկցիաներն էլ պետք է նայենք, որքանով են համաչափ կատարված խախտմանը, որտեղ նույն խախտման մասին է ըստ էության գնում, մասնավոր ընտանեկան կյանքին միջամտություն, բժշկական գաղտնիքի հրապարակում և այլն նամակագրության գաղտնիության խախտում, ինչ վերաբերում է ապահանձնավորված, ապա դրանք որևէ անձնական տվյալ արդեն իրենց մեջ չեն պարունակում, դրա համար նշված է, որ վիճակագրական տվյալներ են, որից օրինակ կառավարությունը կարող է եզրահանգում ներգալ, չգիտեմ, միգուցե նաև վնասների հատուցման հետագայում հարցեր քննարկելիս, միգուցե ավելի ապագայում համաճարակների կանխարգելման ավելի լավ ռազմավարություն ունենալու համար որևէ միտում, որևէ անձի անձնական տվյալ պահպանելու չկա, դրա համար գրածա, որ ոչնչացվում է։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Բադասյան։ Անձնավորված և ապանձնավորված, այսինքն ապանձնավորված պահում են տվյալները, բայց ցանկացած պահի, երբ որ կառավարությունը պետք լինի X անձի այդ ամբողջ տեղաշարժման գրաֆիկը ունենալ, նա կարողանալու է ունենալ, եւ այս ամբողջ իմաստը դա է, թե եթե մենք չիմանանք X հիվանդը, եթե ունենք նրա արդեն տվյալները, ում հետ է շփվել, այսինքն նպատակը դա է, ես ինչպես հասկանում, այսինքն մենք պիտի հնարավորություն ունենանք ըստ այս նախագծի անձնավորել ապանձնավորված տվյալները։ Հիմա կրկնում եմ, եթե մենք ունենք այդ հնարավորությունը, ապանձնավորվածը, որը պահել ենք, որ X-ը գնացել է SSS կետերում, կարողանալու ենք ցանկացած դեպքում ցածել, որ այդ X-ը Պողոս Պետրոսյանն է։ Մենք ինչու ենք այդ տվյալները անվերջ երկար պահում ու գրել ենք, որ տվյալ պահել հետագայում օգտագործելու համար, ու որևէ կերպ չենք ֆիքսել այդ հետագայում օգտագործել, ինչ նկատի ունենք։ Պարոն Գորգեսյան, ես տեխնիկական մակարդակով կդժվարանամ պատասխանեմ, արդյոք հնարավոր է տակի անձնավորված տվյալները ոչնչացնել և հետո ապահանձնավորումից գնալ անձնավորում, դա կարծում եմ տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետները կասեն, այո, բայց ամեն դեպքում տակի անձնական տվյալները ենթակա են ոչնչացման, այսինքն չի լինելու հնարավորություն ապանձնավորված տվյալներից հետ գնալ դեպի անձնավորված տվյալներ, եթե նման իրոք մտավախություն կա, խնդրեմ եկեք քննարկենք, բայց տեխնիկական մակարդակում ես չեմ կարող պատասխանել, արդյոք հնարավոր է ապանձնավորվածից, երբ որ անձնավորված արդեն ոչնչացված է, հետ գնալ դեպի անձնավորված։